Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Անգամ էքստրասենսը դատապարտեց Թորոսյանին։ Պատերազմով սպառնալն Ադրբեջանի պաշտոնական ավանդական քարոզչությունն է։ Վերնիսաժի աշխատողները պետության օգնության կարիք ունեն։ Ինչու կրկին լարվեց իրավիճակը սահմանում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Աշխարհում տիրող ներկայիս իրավիճակի կորոնավիրուսի համաճարակի հետ կապած իրական և տիեզերական պատճառների մասին իրավունքը զրուցել է էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանի հետ, ով նախ նկատեց. Երկիր մոլորակը սպառելու համար չէ, մենք ստանում ենք սթափեցնող ապտակ բնությունից և Աստծուց, որ մենք վերանայենք մեր վարքը, մտածողությունը։ Հոգիների աշխարհում լարված իրավիճակ է, տիեզերքը նշաններ է ուղարկում, որ ագրեսիան կարող է անդառնալի հետևանքների հասցնել։ Սիրո պակասի, տագնապների, ամբողջային մտածողության հետևանք է, որ ամբողջ աշխարհը, այդ թվում Հայաստանը գտնվում է այս ծանր անորոշ իրավիճակում։ Էքստրասենսի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համար։ Հակառակորդի ակտիվացման, Ալիևի հողորտանքների, Արցախի հարցի լուծման հիմնական բանալու մասին իրավունքը զրուցել է Արցախյան պատերազմի հերոս գեներալ լեյտենանտ Նորակ Տեր Գրիգորյանի հետ։ Գեներալը անդրադառնալով Ալիևի հողորտանքներին և թշնամու ակտիվացմանը նախ նկատել է։ Ալիևը մենակ կարողանում է մեծ-մեծ խոսել, օդի մեջ սպառնալ, խոսել Հայաստանը ոչնչացնելու մասին, մոռանալով, որ եթե մեր բանակը ցանկանա, ապա Ադրբեջանն այնպես կոչնչացնենք։ Եվ գազախողովակները, եւ ստրատեգիական նշանակության օբյեկտները, եւ երկաթգիծը։ Ախր խոսելուց մի բան լավ հասկացեք, պարոն Ալիև, ամբողջ աշխարհն է ձեզ վրա ծիծաղում։ Հողորտալու փոխարեն մտածեք, որ դուք դեռ մեծ տարածքները պետք է հետ տաք, Մարտակերտի, Մարտունու հատվածները, Շաումյանի շրջանը։ Դրանց ախորժակին նայեք, Զանգեզուրն են ուզում, Երևանը, Ստեփանակերտը։ Գեներալի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Իրավունք.com-ը այսօր խոսել է Վերնիսաժի աշխատողների հետ և պարզել, որ շատերն ունեն պետության աջակցության կարիք։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Մենք ամբողջ հույսներս էր, որ գարունը բացվի, տուրիստ պիտի գա և աշխատենք։ Մի փոքր տնտեսած գումար ունեինք, մի կերպիոլա ենք գնացել, ես էլ ամուսինս էլ թոշակառուներ ենք, ոչ մի լրացուցիչ գումար չենք ստացել, բացի մեր թոշակից։ Եվ հիմա մենակ իմ անունից չեմ ուզում խոսեմ, ուզում եմ խոսել ամբողջ Վերնիսաժի կանգնողներից, մոտ 2-3 հազար կանգնող գումարած ընտանիքի անդամներ, որ սնվում են և կերակրվել են Վերնիսաժով, աշխատել են, որոնք արվեստագետներ են, վարպետ նկարիչներ են, ձեռքի աշխատանքի շնորհով վարպետներ են Հայաստանի, նաև կան այլ մասնագետներ, որոնք հացի խնդիր ունենալու հետ միասին կանգնել և աշխատել են։ Ամբողջ հույսներս էր, որ պիտի գարունը գա, մեր տուրիստները, հայրենակիցները վերադառնան, գան և գնումներ անենք, կարողանանք աշխատել։ Տարվա 6 ամիսը աշխատում ենք, 6 ամիսը սպասում ենք նորից սեզոնին։ Խնդրեմ, կորոնավիրուսը ու նրա հետևանքները։ Իսկ ասենք կառավարությունը ինչ-որ չափով աջակցել է։ Ոչ մի աջակցություն, դիմել ենք, ոչ մի բան։ Կառավարության անդամներն էլ, պարոն Փաշինյանն էլ ասում էր, որ չգրանցված աշխատողներ չկան, բայց կան, հենց Վերնիսաժում չգրանցված աշխատողներ ենք բոլորս, մենք մեր ձեռքի շնորհքով, մեր տնտեսած գումարներով նյութերը ստեղծում, առնում, ստեղծագործում ենք, բայց ոչ մի գումար փոխհատուցում չենք ստանում ու ոչ էլ օգնություն ստացանք, ոչ մեկը, նույնիսկ գրանցված Վերնիսաժի տնօրինությունը, բանվորությունը, հավաքարարները, ոչ մեկ օգնություն չեն ստացել, ոչ մի լումա։ Իրավունք TV-ի տաղավարի հյուրը Ոսկանապատ վերլուծական կենտրոնի ղեկավար քաղաքագետ Հրանտ Մելիքշանազարյանն է։ Հարցազրույցից մի հատ բաց դիտեք տեսանյութում։ Իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Թե Ադրբեջանի իշխանությունները բավական տևական ժամանակ պատրաստվում են պատերազմի, ընդունում պատրաստում են պատերազմի ոչ միայն Արցախի սահմանի երկայնքով, այլ նաև չեն բացառում ռազմական գործողությունների իրականացում նաև Հայաստանի Հանրապետության հետ սահմանում։ Եվ երբ որ ասում են պատրաստվում են, դա դեռ միայն հոգեբանական պատրաստվածության մասին չէ։
Այսինքն իրենք եւ զորավարժություններ են անցկացնում եւ համապատասխան զինտեխնիկա են ձեռբերում եւ այն, բայց որ նաեւ պակաս կարեւոր չէ, վերջին երկու տարիների ընթացքում իրենք ըստ էության վերացնում էին միջազգային զսման բոլոր մեխանիզմները, պատերազմի զսման մեխանիզմը, այսինքն դիվանագիտական խոչընդոտները Ադրբեջանի իշխանությունները վերացնում էին։ Եվ հետևողականորեն այդ քաղաքականությունը Ալիևի վարչակազմը առաջ էր տանում, օգտվելով այդ թվում նաև այն սխալներից, որոնք պարբերաբար շատ մեծ հաճախականությամբ նույնիսկ ասեի, թույլ էր տալիս Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջանի իշխանությունը այդ ընթացքում կարողացել են նախ չեզոքացնել Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի բոլոր պայմանավորվածությունները, դրանց հետևանքները իրենց քաղաքականության վրա, հետո արդեն ընկալելի են դարձրել պատերազմի հավանականությունը միջազգային հանրության համար և չեն բացառում, որ այս պահին նրանք ընդամենը փորձարկում են հնարավոր ռեակցիաները միջազգային հանրության և պետք է ասել, որ բավական հաջող են փորձարկում, որովհետև արդեն 24 ժամից ավել է անցել, 1.5 օր գրեթե անցել է ադրբեջանցիների հարձակումից, փաստացի, և այս ընթացքում մենք չտեսանք որևէ լուրջ դատապարտում միջազգային կառույցների կողմից, մենք չտեսանք անգամ լուրջ մտահոգություն մեր տարածաշրջանում աշխարհի քաղաքական շահ հետապնդող երկրների կողմից, փոխարենը տեսնում ենք անդեմ և անակամ հայտարարություններ այն մասին, որ պետք է զսպվածություն ցուցաբերել և այլն, մտահոգիչ է և նմանատիպ այլ բաներ։ Սա է իրականությունը, որ Ադրբեջանը պատրաստվում էր, հիմա մենք տեսնում ենք, որ հասել է մի աստիճանի, երբ կարող է հարձակում գործել Հայաստանի Հանրապետության սահմանների վրա և միջազգային հանրության անուշադրությանը չակերտավոր ասած արժանանալ, իսկ իրականում դա իհարկե թույլտվություն կարելի է։